Պատմության քարուղիներով մենք քայլել ենք երկար, աղեկ, ցաքուցրիվ, անգաղափար. Հին դարերից մինչև այս հանճարեղներ կան, որ հուրհրատում է մեր դեմ գալիքնափայլ։ Այն անգո առավոտից, երբ լեգենդական իր խարույկն է վառել մեր անգո նախահայրը, այս մասիսի հանդեպ, այս անիրական արարատյան դաշտում որպես զրույց ծանծայր մի տարածվել է ուղին մեր անպատմելի, անծայրածիր ձգվել դարերով ձիգ, և գնում այսօր ու երկարվում էլի դեպի ինչ անհայտ ափեր ու գալիքներ անձիր։ Բայց ուղին մեր եղել է միշտ մթին, եղել է անսկյուտ ու անփարունակ, տարածվել է ամբոց ու անժպիտ, ուրիշների փայլով շարունակ շարակումված որքան, որքան աղետավոր։ Որպես ամմից զրույց մեզ պատմել են մի օր նախնիների մասին մեր փառապանց, բայց օրերի հեռվում ես տեսնում եմ միայն ստրկություն, մոխիր, մոռացություն ու մահ և երկրային ընթացք մի անիմաստ։ Եվ ես ահավասիկ հինգրերով այս մեր իմ տողերը կոփող մի պոետ, ինչ խոսքերով երգեմ և ինչ տենդով պատմեմ մեր անանցյալ անցյալը, մեր ընթացքը, որել ոչ մի գուսան երգով չոքեկոչի հին փառքը, ու կարոտով ամիտ ետ չնայի, չպանծանա այլևս, որ առանց մեզ աշխարհքը կլիներ պարտեզ միամայի։ Ապա առաջնորդել եմ մեզ տարիներ երկար արքաներ անժողովուրդ և գահազուրկ, որոնց փառքը մեր հին մատյաններում երկաց եղել է եղկություն ու քծնություն քսու։ Ո, դուք մեր վաղեմի առաջնորդներ, առասպելյան հայկեր ու տրթատներ բազում, իշխաններ անփարունակ, սինղ ձերի ճորտեր, արքաներ անժողովուրդ ու գահազուրկ, դուք, որ դարեր երկար, հազարամյակներ, ուրուների նման անկեր պարանք ապրել եք ու կանգնել օթե ապարանքներ, օտար խարույկների ցայցել ոգու կրակ, որ ամբողջ ձեր գոյության հազարամյակներում չեք ծնել և ոչ մի խոհ սերունների համար, որ պատմիչը ձեզ պիտի կարդաներում, ո դուք անպտուղ պարտեզներ ու խորաններ ամա։ Իսկ ժողովուրդը, որ եղել է հանճարեղ, եղել է որմնադիր, եղել է կառուցող, քաղաքներ է շինել, պարիսպներ է շարել, կամուրջներ է գցել կորգծով, որ դարերի միջով մինչև այգն այս հասած կրել է մեջքի վրա իր, ո, եղկելի տերեր, զազիր ու բազմազան ձեր բռնությունը բիրտ, ունի արդյոք թեկուզ միաննշան մասնիկ վաստակներում ձեր այս անքանքար ժողովուրդը, որ իր աշխատանքն է ազնիվ ձեր սեղանին բերել արնակամ, ո, ոչ, ապրել է նա իր ճորտային կյանքով, խոր խավարում արև երազել, և երգել է դարեր իր ռամկական հանգով, իր խոհերը արդար ու վսեմ, ստեղծել է նա իր հեքիաթները, և իր հնամյա վեպում հանճարեղ իր ապագա կյանքի գաղափարը կարմիր և անմահ խորուրդն է դրել, խորգերության ներքո այնուամենայնիվ պատմության քարուղիներում ոլորապտույտ պայքարել է ոգով, մաքարել է նա միշտ, և չի կորել դաժան տարիներում այն մութ, խոր գերության քարե կամարների ներքո բռնության տակ հայրենի և օտար նա մեր անպարտ ոգու ստեղծարար բերքի ճանապարհն է հարթել անդադար, այդ ճանապարհն է, որ չնչին արքաների և բոլոր տերերի ոչնչությանն ընդդեմ դարձրել է ոգի մեր այնքան բերի, ամեն ճորտությանն անընտել, այդ ճանապարհը ձգվում է ահավասիկ մեր օրերից մինչև միջնադարյան հեռուն, մինչև դարերը հին, ուր մենք հազիվ ենք պատմության ընթացքը տարբերում, քայլել են քարքարոտ այդ ճանապարհով գորշ, անանուն մարդիկ, եղջուկ ճորտեր, կրել են կրծքերում գաղափարներ գերող, ստեղծարար մտքեր, բոցեփառեր, որ դեռ չեն խոյացել երկինք, չեն ընդունել դեռ ձև, բայց կհառնեն մի օր կերպավորված, ո, հանճարեղ ոգու դեռ չբացված գանձեր, և հանճարի հանքեր դեռ չփորված, այս է տվել նրան ոգու անհուն կորով, և այս է մեզ փառք սահմանել, բայց կարող էր արդյոք կապանքներում գերողի հուր անեղծն ապահել, արքաների օրով և իշխանների կքել է ճորտության կապանքներում նա լուր, և անգամներ բազում նա քշվել է գերի և գերությունը իր կրել է համր ու լուր, և գերության գրկում կեղեքող յուրաքանչյուր գերին աչքը ահեղ մահի ծածկել է խեղճության թաղիքով, իբրև անգի մի կնձ, իբրև ավանդ վերին իր հանճարեղ ոգու կրակն անշեր, ստեղծարարային հուրը և բոլորից թաքում վառել է միայնակ, վախվխելով, ինչպես հանցագործն է վառում իր լապտերը մի գում, ջլատվել է այսպես ժողովրդի անեզր հավաքական հանճարը զարգիչների հանդեպ,
և դարձել է ահա ժողովուրդը ևս իր տերերի նման անուղի ու անդեմ։ Իսկ ապա երբ փոխվել է ընթացքը դարերի, երբ դարերում մարել է թիթեղիա, սակայն շլացուցիչ պորփյուրն արքաների և արքաների տեղայն ոսկին է նվաճել իշխանություն ու փայլ, բաժանել արյուն ու դափնիներ, պետություններ կանգնել, ուրբջնություն ու փառք կարելի է գնել, նա քշվել է կրկին նախիների նման դեպի թիարաններն անհաց աշխատանքի, և վաստակել այնտեղ մինչև իմա ընտելացեց արդեն անինքնուրույն կյանքի, և անհաց վաստակի այդ թիարաններում, ինչպես առաջ դաշտերում ճորտության, վիճակվել է նրան մի կապարե հեռու, կրկնակի տառապանքի և գերության։ Նրա գլխին շաչող այս նոր խարազանը եղել է երկճյուղ ինչպես քիստ, և վաստակը ոգու, որ սրբազան է, արգելված է եղել նրան միշտ։ Բայց առաջին անգամ իր գոյության չարքաշ հազարամյա ուղու ընթացքում նա այստեղ է տեսել շողշողացող մի այգ, որ պայքարով է բացվում։ Եվ այսպես պատմության կարուղիներով անցել ենք մենք աղեկ ու անգաղափար, շարագումված անվերջ ուրիշների հերով։ Եվ մեր ճանապարհը անփայլ եղել է ճանապարհ ունայնության, մահի, և չեն կարող այսօր ձեզ մեծարել, ո նախնիներ մեր խեղճ, առաջնորդներ մեր հին, մեր պատմության անդեմք ու անհանճարեղ։ Ահավասիկ ելած ձերաներած քնից նզովում ենք մենք ձեր եղկությունը մթար։ Ո կերտողներ չնչին մեր անհանճար հնի, և հերոսներ անքանքար մեր պատմության։ Մոլորակի վրա այս խայտաբղետ աշխարհի սկզբից մինչև վախճանը, երևի առաջին ժողովուրդն ենք մենք, որ կամենանք անգամ դավաճանել, անկարող ենք փառքին մեր ու պատմությանն անցած, ու կանգնած ենք ահա ապագայի հանդեպ, զարմանալի թեթև, զարմանալի անդեմ մերկության պես տկլոր ու անանցյալ։ Այդ մենք ենք երևի այն ուխտը հաստակող, որ Հիսուսի առաքին հակառակ պիտի մտնենք անգամ ասեղի նուրբ ծակով ապագայի դրախտ անարատ։ Այդ մենք ենք երևի այն հարուստը, որ անցյալի մեր այդ տկլորությամբ հարուստ, պիտի ժառանգենք մեր դարերի կորուստը, որ բոլոր տկլորներին սահմանված է վերուստ։